Պահանջարկի եւ պահանջարկի կորի վրա կարող են ստել երկու տեսակի գործոններ՝ գնային եւ ոչ գնային։ Պետք է հիշել, որ գնային գործոնի դեպքում պահանջարկի կորում փոփոխությունը տեղի է ունենում կորի երկայնքով։ Ենթադրենք, ապրանքի գինը բարձացել դարձել է 1500 դրամ։ Այս դեպքում պահանջարկը նվազել է 2500-ի եւ կորում փոփոխությունը տեղի է ունեցել երկայնքով։ Ոչ գնային դետերմինանտների դեպքում պահանջարկի կորն է տեղաշարժվում աջ կամ ձախ։ Օրինակ, ոչ գնային դետերմինանտներից սպառողի եկամուտները, երբ բարձրանում են, պահանջարկը 50-ից դառնում է 60 և կորը տեղաշարժվում է աջ։